ամեն ինչ նորմալնելու։ Մենք հաղթել ենք, մենք այսօր տոնում ենք մեր անցյալ եւ ներկա հաղթանակները։ Շնորհավորում եմ ողջ ժողովրդին հաղթանակի կապակցությամբ։ Մնացած հարցերով մենք կպարզաբանենք։ Խնդրում եմ ուրիշ ուղղությամբ չգնանք։ Պարոն Վանսյան, այս պահին վիճակը ո՞նց է ավարտվում։ Համեմատաբար, հանգիստ է։ Այսինքն ճիշտ է, գիտեք, զորքեր են կանգնած եւ այլն, բայց խնդիր չկա, ամեն զորքերը իրաց խնդիրները լուծում են։ Ես կուզենայի դուք ուշադրություն հետևեիք պաշտպանության բանակի պաշտոնական լրացին եւ երկու օր առաջ պաշտպանության բանակի հրամանատարին կարծազրույց տվեց, մանրամասն ներկայացրեց։ Այս ամեն ինչով խնդրում եմ սահմանափակվեք, այսօր նորմալ է եղել, այսպես լուրջ բաներ տեղի չեն ունեցել։ Պարոն Հովանեսյան, այսօր Ռուսաստան, Հայաստան-Ռուսաստանի դեսպանը Զենքի վաճառքի հետ կապված մեր հարցը։ Հարգելներս, ես իրավասություն չեմ այդ հարցերը քննարկելու։ Նա նշեց, որ իրենք Ադրբեջանին, այսպես ակնարկեց, որ Ադրբեջանին Զենք չեն վաճառել։ Ես իրավասություն չեմ դա քննարկելու ընդհանրապես, ինչ կվաճառեմ, ոնց կվաճառեմ, չեմ կարող։ Հիմա կամավորականների ոսկը նորից ոնց որ շարունակվում է, ինչքան է տևելու դա։ Մենք ստիպված ենք լինում շատ դեպքերում կանգնացնել անկեղծ, որովհետև շատ-շատ են, հատկապես նաև ոչ Հայաստանի Հանրապետությունից։ Այսինքն արտասահմանից են գալիս։ Լիքը շատ։ Շատ է, շատ է։